Ասեմ։ Կարող ավելի հեշտ է ազգերի մասով ասեմ, քանի այդ բան, պատկորեն դա, այդ ազգերու բանը, պրոֆեսիոնալներ են, արան օքեյ, համաձայն եմ։ Միգուցե պրոֆեսիոնալներ են, ես չգիտեմ, ես չեմ սիրում ասել, կարծիքներ արտահայտել անձամբ, բայց այդ պարագայում ցանկացած տեղից կարելի է հասնել։ Ցանկացած տեղից։ Ես ձեզ իմ օրինակը բերելու եմ։ Ես իմ հանրային գործունեությունը այդ կանանքի պայմաններում շարունակել եմ։ Ու բավականին գոհ եմ հանրային գործունեությունը շարունակել։ Բավականին։ Այսինքն, ելնել նրանից, որ բանը, կարա, բանը, դրսևորվի, իրանք պրոֆեսիոնալներ են, գիտեն ձևը ոնց անել, այսինքն, մենք շատ բան ձև գիտենք անելու։ Բայց նախորդ անգամ մեր այն խափանման միջոցը, որը կիրառվել է մեր նկատմամբ, ի դեպ, եւս ապօրինի եմ համարում, առաջին անգամ մեզ կալանավորել է 2 ամսով։ Հիմա բանի մասին խոսք չկա, հիմա իմ մասով կխոսամ վերջում։ Բայց այդ կալանքից հետո, այդ ապօրինի կալանքից հետո, մեզ տվել են վարչական վերահսկողություն։ Եթե խոսքը խափանելու մասին է որևէ հանցագործություն, ոչ թե պատժելու մասին է, ոնց որ մեզ պատժել են, նաև էս անգամ, բայց էս անգամ աբսուրդը ավելի մեծ է։ Իմ պարագայում ես համարում եմ աբսուրդ չի դա։ Դա ուղղակի եթե սրանից հետո շարունակում չեմ անում այն գործողությունները, որ տալիս ցանկացած իրանք հարգում, որի տանում են պրոստը սստալից անգամ սկսում են վերտում, ուրեմն ես չեմ անում։ Բայց դրանք անդրադառնում։ Այսինքն մենք այն ժամանակ էլ այդ խափանման միջոցը, դա խափանման միջոցը ոչ թե պատիժ, աշխատել է խափանման միջոցը։ Աշխատել է։ Բազմեն ասես 4 ամիս, դա չի հիշում, կամ դա քիչ է հիշում, դրա համար կարճ տվեց սա։ 7 ամիս է իրականում։ 7 ամսով մենք զրկված ենք եղել եթեր վարելու հնարավորություն։ 7 ամսով։ Դրանից հետո բացվել է ու գրվել ու ասվել է, ես ի դեպ դրան էլ էի դեմ, ասեմ, ես դեռ դա էի համարում չափազանց բարձր, մեծ, որտեղ իրականում դա մեզ մենք որևէ ձևով չենք ի դեպ ասեմ ձեզ։ Ես 5 անգամ պատմական դատա։ Ես տալու արդեն խոսքը քրեականացնող բան պետք է ախեցան նախաձեռնություն պետք է անի Երևանի դատախազության, ինքը գլխավոր դատախազ է, իհարկե մտնել պարլամենտ, դա այս ակցիոները խոսքը քրեականացնել։ Ես 5 անգամ 6 տարվա մեջ անցել եմ քրեական գործերով, որից 3-ով արդարացել եմ, մեկով կարճել եմ գործ։ 5 անգամ տարբեր խափանման միջոցներ։ Ու իմ համար սովորական, ես արդեն մտածում եմ, այս պայմանը հիմա խոսամ նորից քրեական գործ, Ավետյանի ասել ինքն անի է քրեական գործ։ Առաջարկում եմ նման խոսքը ու խնդրում Ուրեմն խնդրում եմ, խնդրում եմ, Խնդրում եմ խոսքը ավարտում։ Խոսքի ընթացքում բոլորի մասին ամեն ինչ չի որ կարող է ասել։ Ես ինձ թույլ չեմ տվել երբևիցե պրոֆեսիոնալ մասնակիցների, պաշտպանների կամ նույնիսկ մեղադրյալներից որևէ մեկի նկատմամբ անհարգալից խոսք երբևէ Պատվարժան դատարան, ոչ դատարանում, ոչ էլ դատարանից դուրս։ Ու խնդրում եմ ձեզնից, երբ որ տեսնում եք, որ մեղադրյալը ասում է, որ Ավետյանին ասեն, Ավետյանը անի, դա իմ անձի համար վիրավորական է Պատվարժան դատարան։ Խնդրում եմ ձեզ ասել։ Իմ անձի համար վիրավորական է, երբ որ հավաքել ստեղծել է, լսում ես, Ավետյան։ Աբսոնյան։ Իմ համար դա է։ Ներողություն, Պատվարժան դատարան, եթե վիրավորականության մասին խոսեմ, ես էլ կարող շատ բաներից վիրավորվել։ Բառը վիրավորական չի։ Եթե բնորոշումը վիրավորականության սահմաններում բառ է։ Խիստ կոռեկտության սահմաններում է Պատվարժան դատարան։ Խիստ կոռեկտության, որովհետև եթե խոսում ենք վիրավորականությունից, իմ համար 2 ամիս բանտում անցկացրել ոչ մի բանի համար ամենավիրավորականն է եղել, ինչին ես կանդրադառնամ։ Բայց դրա համար նորից եմ կրկնում, վիրավորական ձևակերպումներ, եթե բառը չկա, անպարկեշտ բառ չկա, ինչպես նշում եք ձեր մեղադրանքում, մեղադրող դատախազ։ Ուրեմն ես չեմ վիրավորվում, ես էլ վիրավորվում եմ նրանից, որ դուք ինձ 2 ամիս տարել եք անիմաստ տեղը այնտեղ։ Վերաքննիչ են 10 օր հետաձգել բան, դրան էլ կանդրադառնամ, թե եք հետաձգել։ Իմ վերաքննիչից չխոսացի, չխոսացի, բավական դատարան, որ ես արտահայտվում եմ միջադեպի մասին։ Ինչ է Աբսոնյան, դատարանին դուք կմեղադրվեք, գործ չունեք։ Շատ շատ պատվարժան դատարան, ներողություն, շարունակեմ։ Ուրեմն եթե խափանման միջոցը խափանելու մասին է, ոչ թե պատժի, մենք ունենք պրակտիկ, օրինակ, պատվարժան դատարան, 7 ամիս գումարած 4 ամիս, շուրջ 11, 11 տարի շուրջ, մենք եղել ենք խափանման միջոցի տակ, որը բավարար չափով, բավարար չափով բոլոր ռիսկերը չեզոքացնել, ոչ թե նվազեցնել է, այլ չեզոքացրել է։ Ու այդ նույն դատավարությունն է եղել, ոչ համասեռ, ի դեպ, իմ պարագայում վիրավորականը, որ ասում են համասեռ արարքի ես արել, դրան էլ դառնամ իմ խոսքի ժամանակ, շատ վիրավորական։ Ուրեմն նույն արարքի համար նույն դատախազը մեղադրում։ Տեսել եք, խափանման։ ասած, այս գործը հանրային գործ է, հիմա էլ բոլորը տեսնում, թեկուզ պահպանների ձայնով, ապակիների ձայնով, բայց բոլորը տեսնում են այս գործը, տեսել են այս գործը։ Այսինքն, եթե դա բանի, մեղադրող կողմի խնդիրը խափանելն է, հավանական հանցագործությունը Վազգեն Սաղաթելյանի կողմից նորից չկատարելը, ուրեմն ինքը առաջին հենց այդ խափանման միջոց է անում։ Բայց եթե դա տենց չի, պրակտիկան ցույց է տվել հակառակը, չնայած դրան, որ առաջին ատյանի դատարանը բավականին պատկառելի եւ բավականին լաւ համբավ ունեցող շատ փայլուն իրավաբան Մասիս Մելքոնյանի կողմից ինձ ուղարկեց ստեղ, այդ հանգամանքները հաշվի առնել, տենալ, որ էլ է խափանման միջոց, աշխատել այս խափանման միջոցը, այս խափանման միջոցը տվել արդյոք դրանից հետո բան չի եղել, բայց հիմա պետք է կանոնավորել։ Բայց մեկ հատ բոլորի համար սա այնքան ակնհայտ է, որ եթե դու ուզում ես իրականում խափանման միջոց կիրառել, որը կանխի նորից հանցագործելը, հակառակ մասին չենք խոսում։ Իմ համար շատ խնդար Վագեն իմ ընկերն է, հակառակը, բացի է, որ իմ կոլեգան է, ինքը իմ ընկերն է։ Եթե ես այլ մտածեմ, որ ինքը միտք ունի, ես երկրից գնալու մասին, ես այդ ընկերություն չեմ անում, որտեղ իմ համար իմ պատիվը ցանկացած հրամից, հրամանից ու տարատեսակ այլ բաներից բարձր է, տղամարդկային պատիվ ամենաառաջին։ Ու այդ առումով ես չեմ էլ խոսում դրա մասին։ Բայց հանցանք չկատարել, նորից հանցանք կատարելու մասին եմ խոսում։ Չգիտեմ, ես չեմ կարող ուրիշ ենթադրություն անել, քան որ Ավետյանին ասել է, ես դրա համար եմ ասում, ես հիմա հիմնավորում թե ինչի եմ ասում, որտեղ ինքը որպես դատախազ, իր աչքով, իր փորձով, պրակտիկայով տեսել է, որ դատարանում այս մարդկանց նկատմամբ կիրառվել է այս խափանման միջոցը, որը ամենամեղմն է, այդ բանը իրաց դրված 3 ամիս քառակուսի, եւ այդ խափանման միջոցը ամբողջությամբ բավարարել է այդ ընթացքում հանցանք, նոր հանցանք չգործել։ Իսկ վրտայի մասով, պատվավոր դատարան, կխոսանք մենք, բայց ես ձեզ մի բան ասեմ։ Մենք ասում ենք երկու դրվագով քրեական գործում, երկու դրվագով, երկու կոնկրետ հաղորդումով, երկու կոնկրետ հաղորդման մասին խոսում, որը գործող վկան ասում է, որ չի տեսել։ Այս գործող վկան սրա հետ չգործում է։ Ինչ ունեն այդ մարդկանց ասել։ Այս մարդը ասում է, «Տղեկ, հարգելի քննիչ, ես չեմ տեսել այն բանը, որ մեղադրանք եք առաջադրել»։ Ինչ բան գործ եք վկայել։ Այս ո՞վ կարող ասել։ Ինչ գործ, ինչ ազդեցություն գործ եք վկայել։ Որտեղ չի գործի բացի։ Ես իմ ասում ասեմ, իմ ազդեցություն գործելու հնարավորությունների ու այս ընթացքի մասին։ Շնորհակալություն։